Վերջին ընդհանրապես նախաձեռնությունները լրատվամիջոցների վերաբերյալ միջազգային ուրեմն հերենակավոր կազմակերպությունները զբաղվող հերենակավոր կազմակերպությունները են դրանց վերաբերյալ մտահոգություններ հայտնում։ Եվ այսօր մեր քննարկման թեմայի շրջանակներում մեդիա ոլորտի նոր իրավական սահմանափակումները, դրանց հետևանքները, ուրեմն թեմայի շրջանակներում խոսելու ենք հենց այս ների մասին, եւ մեր բանախոսներն են Արա Ղազարյան, միջազգային իրավունքի մասնագետ, Բորիս Նավասարդյան, Երևանի մամուլի ակումբի նախակա եւ Արթուր Պապյանը, մեդիա գործակետ։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկմանը միանալու համար։ Պարոն Նավասարդյան, այս խնդրի մասին մենք խոսել ենք բազմիցս մի քանի ամիս առաջ, եւս տեղ ունեցավ նաեւ քննարկում ազգային ժողովում է դրա մասին խոսվել եւ այլ հանրային տարբեր հարթակներում։ Ուր ենք հասել ըստ ձեզ։ Կարելի ասել, որ որոշակի դրական փոփոխություններ եղել են այնուամենայնիվ որպես դրական նախագծում, եւ այս տեսքով ինքը, չգիտեմ, ինչ որ արմով ընդունելու է դրական չէ։ Մենք առանձին խառով ենք խոսել, բարև ձեզ, նախ առանձին կարող ենք խոսենք կոնկրետ մեկ դրույթի մասին եւ մնացած բովանդակության մասին այս օրինագծի, եթե խոսքը գնում է չնույնականացվող աղբյուրներին հղում անելու եւ դրա համար եթե կա այնտեղ վիրավորան կամ զոպարտություն անմիջապես լրատվամիջոցի պատասխանատվության մասին, ապա այստեղ դրական զարգացում տեղի ունեցավ միանշանակ, որտեղ ի սկզբանե օրինագծում եւ երկար ամիսներ դա վիճարկվում էր, վերջապես հաջողությամբ հասավ այդ վիճարկումը, նախատեսված էր, որ լրատվամիջոցները իրավունք չունեն հղում կատարել որևէ չնույնականացվող կամ անանուն աղբյուրին, եւ այդ արգելքը տարածվում էր նաեւ այն դեպքերի համար, երբ բովանդակությունը որևէ օրենքին հակասող տարեր չէր պարունակում, այսինքն միանգամայն զավեշտային կարգավորում էր մտցվում, որը հակասում էր բոլոր միջազգային նորմերին, եւ դա բնականաբար առաջացրեց եւ լրատվամիջոցների ներկայացուցիչների եւ փորձագետների վրդովմունքը։ Սակայն ոնց որ վերջի պահին հետ կանգնեցին օրինագծի հեղինակները եւ փոխեցին միանգամայն կարգավորումը, հիմա ենթադրվում է, ինչպես դուք նշեցիք, որ եթե լրատվամիջոցը մեջբերում է որևէ աղբյուր, որը չի նույնականացում, այսինքն իրեն հնարավոր չի հայտնաբերել, եւ այդ բովանդակության մեջ կա օրենքին հակասող որևէ տարեր, ապա պատասխանատվությունը դրա համար կրում է արդեն լրատվամիջոցը։ Ես պետք է ասեմ, որ այս կարգավորումը որևէ նոր բան իր մեջ չի պարունակում, որտեվ եկեք հիշեք, մինչև այս ես կասի ճշգրտումը կամ հստակեցումը, ինչպիսի իրավական նորմեր գործում նաև մեր երկրում, լրատվամիջոցը պատասխանատվություն է կրում օրենքին հակասող բովանդակության տարածման համար, բայց ազատվում է այդ պատասխանատվությունից, եթե հղում է կատարում որևէ աղբյուրին, այսինքն պատասխանատվությունը գնում է այդ մեջբերվող աղբյուրի ուղղությամբ, եւ բնականաբար, եթե այդ աղբյուրը գոյություն չունի, անանուն է, չի նույնականացվում, չի հայտնաբերվում, ապա այդ պատասխանատվությունից ազատումը չէր կարող գործել նաև մինչև այս փոփոխությունը, եւ այս իրավական նորմը ըստիս միայն հստակեցվեց այս փոփոխությամբ։ Ես համոզված չեմ, որ դրա կարիքը կար, որտեվ ցանկացած, այսպես, քաղաքակիրթ իրավական միջավայրում այդ նորմը պիտի գործեր առանց այդ հստակեցման, բայց եթե որոշեցին, որ պետք է հստակեցնեն, դե կարծում եմ մեծ խնդիր դա չի առաջացնում։ Ինչ վերաբերում է նույն օրինագծի այլ դրույթներին, որոնք նույնպես ենթարկվեցին քննադատության, դուք նշեցիք այդ հավատարմագրման փաստորեն նոր սահմանափակումը,
Ապա այստեղ նույնպես հնչեցվում էին դժգոհություններ այս ամիսների ընթացքում, սակայն այդ դրույթներում որևէ փոփոխություն չեղավ, և դրա պատճառով օրինագիծ ամբողջությամբ ես շարունակում եմ համարել խնդրահարույց։ Եթե պետք է, առանձին դրույթներին իրենց վերլուծությանը կարող ենք անդրադառնալ։ Շատ լավ, անդրադառնանք դեր, պարոն Ազարյան, ընտրեմ ձեր կարծիքը և խնդրեին նաև այս համատեքստում ներկայացնել վերջերս կայացված կարևոր որոշումը, միետում լրատվամիջոցների հետ կապված օրինակ հայկական ժամանակի հետ կապված, որը ուղիղ վերաբերվում է, եթե չեմ սխալվում, այս մեր դիտարկող հարցերին կամ ուրեմն քեյսին, հա, և խնդրեի ձեր ընդհանուր գնահատականը առաջարկող փոփոխությունների, ընտրեմ իրավական տեսանկյունից։ Ну, որ ես չափով վերաբերում եմ, ես կներկայացնեմ, բայց իհարկե այս համանախագահը ի սկզբանե անիրավաճապ է, որովհետև փոխվում է կոնցեպտը, ոչ թե թույլ է տրվում, որ ինֆորմացիան աներկ բարեն հոսի և հետո նոր կոնկրետ իրավիճակներում կարգավորվի, այլ ի սկզբանե փակվում է ինֆորմացիան, որը կարող է իր մեջ հասարակական նշանակության ինֆորմացիոն արժեք պարունակի։ Բերեմ մեկ օրինակ պատելության խոսքի վերաբերյալ. Եվրոդատանը 2 տարի առաջ հաշվի առնելով հիպերլինքերի վկայակոչման դրա այդ պրակտիկայի ծավալվելը լրատվամիջոցների կողմից, որոշեց, որ եթե լրագրողը հիպերլինք է օգտագործել, որը հետո պարզվել է այնպիսի տեսանյութ էր, որի մեջ կարատելության խոսք, ապա լրատվամիջոցը լրագրողը չպետք է ենթարկվի պատասխանության, եթե ապացուցում է, որ ինքը չգիտեր և չէ կարող իմացած լինել, որ այդ հիպերլինքում ներառված վիդեոն տեսանյութը պարունակում է ատելության խոսք։ Դա կարող է ժամ ու կեսանոց տեսանյութ լինել, և լրագրողը չի կարող ժամ ու կես անդադ դիտել, եթե մի լրատվամիջոցում էլ տարբեր հիպերլինքերի վրա հեղում կատարել։ Այսինքն, նույնիսկ տեսեք եվրոպական դատա նույնիսկ ատելության խոսքի պարագայում, ոչ թե ի սկզբանե արգելում է չնույնականացվող աղբյուրը օգտագործում, իսկ հիպերլինքը կարող է չնույնականացվող աղբյուրն լինել, ասենք օրինակ Telegram եւ այլն, որոնց գործնեության բնույթն է այդպիսին, այլ եվրոպական դատան, այսինքն եվրոպական իրավունքը շեշտը դնում է լրագրողի էթիկական նորմի վրա, այսինքն լրագրողը գիտեր կամ ստորագրել էր, ինչպես երրորդ դատան ասում, մակագրել էր այդ լրատվանյութի տակ, այսինքն ինքը իր արժեքային համակարգի մեջ դա ներառել է, թե ինքը դեմ է դրա։ Եվ այդ դեպքում երրորդատան ասում, որ այդ դեպքում եթե հիպերլինք է օգտագործել առանց իմանալու, թե մեջ ինչ կա, ինքը ոչ թե տարածող է ինֆորմացիա, այլ ուղղակի ինֆորմացիա տեղն է ցույց տվել ընթերցողներին, կամ ուղել է ընթերցողներին այդ հիպերլինքի վրա։ Ուստի տեսեք, որքան արդեն մենք բաժանում ենք եվրոպական իրավունքից այս օրենքով։ Կրկնում, եվրոպական իրավունքը անընդհատ փորձում է զարգացող հասարակական հարաբերությունները, այդտեղ տեխնոլոգիան համադրել օրենսդրական լուծումների հետ այնպես, որպեսզի ինֆորմացիա ազատ հոսքը դրանից չտուժի, իսկ մենք ի սկզբանե ինֆորմացիա ազատ հոսքը արգելափակում ենք, որովհետև դա չնույնականացող աղբյուրություն։ Վաղթերուս մենք այդ օրենքը հանելու ենք, ես վստահ եմ, դրա համար եվրոպական արձագանքը պետք կլինի։ Ինչ վերաբերում է ձեր ասած հայկական ժամանակ օրաթերթի այս վերջին երկու վճիռներին, տեսեք, այն դիլեմման, որ մենք այսօր ունենք, կարող ենք ունենալ ապագա մեծ այս օրինագծի վերաբերյալ։ Դիլեմման նրանում է, որ ասենք 10 տարի առաջ հայկական ժամանակը եվրոպական դատարան բողոքեց, որովհետև ինքը չէր կարող ինֆորմացիա տարածել, որովհետև արտակարգության ռեժիմ էր սահմանված, և այդ ինֆորմացիան չպետք է տարբերվել պաշտոնական տեսանկյունից, բայց քանի որ տարբերվում է, ուրեմն չպետք է առարձակվի։ Եվ հայկական ժամանակը խնդրեց երրորդ կողմ շատ հայտնի մեդիա կազմակերպության տալ կարծիք, և այդ կազմակերպությունը նշեց, որ չի կարելի օրենքով ի սկզբանե արգելափակել նույնիսկ կեղծ տեղեկատվությունը, որովհետև նախ մենք չգիտենք, թե ինչ բան է կեղծ տեղեկատվությունը, երկրորդ, դա կարող են օգտագործել իշխանությունները։ Այսինքն սա հայկական ժամանակի դիլեմման է, այսինքն հայկական ժամանակ երրորդատանում շահեց գործը, որովհետև ինքը ուզում էր տեղեկացնել տարածել, որը տարբերվում է պաշտոնական տեսանկյունից, բայց այսօր
հակայն ժամանակի նախին լիդերը սահմանում է օրենքներ, որոնք հակասյան մեջ են մտնում հենց այն բարենպաստ հետևանքի հետ, որը այդ օրաթերթի ղեկավարը ստանում է այսօր եվրոպական դատանից։ Սա դիլեմա է։ Ուստի կարծում եմ վաղ թե ուշ այս օրենագիծը որ ընդունվի, հենց կիրառելուց խնդիրներ առաջացնելու դեպքում դա բախվում է Արթուր Պապյանը ասի զարգացող տեխնոլոգիաների հետ։ Եվ գուցե մի քանի տարվա կյանք ունենա, եւ մենք հրաժեշտ ենք այդ օրնագծին, բայց դա լրջորեն կազդում է իր երկնակության վրա։ Առաջը այսքան շնորհակալություն։ Մինչեւ Արթուր Պապյանին անցնելը, Արթուր Պապյանին խոսք դրամատրելը, պարոն Ղազարյան, տեսեք, երբ որ մենք խոսում ենք չկող պատգամավորների, այսինքն օրենքի նախաձեռնող օրենսդրական փոփոխությունների հեղինակների հետ, եւ ասում ենք, այս հաստարակները ինչ որ դուք եք ասում, որ նաեւ կամ մտահոգություններ միջազգային կառույցների կողմից այս նախադեպեր եւ այլ, ասում ենք, գիտեք ինչ, մենք մեր միջազգային գործընկերների հետ խոսելիս ասում ենք, որ Հայաստանում կա հետեգալ սպեցիֆիկա, որ ինչ որ մեկը կարող է ստեղծել fake, հետո այդ fake-ին հակում տալ, տիրաժավորել այդ տեղեկատվությունը, եւ որ Եվրոպայում նման բանություն չի եւ մարդիկ չեն հասկանում մեր ասած, Հայաստան ինչ որ սպեցիֆիկա ունի քաղաքական, ներքաղաքական բովանդակության կամ պայքարի համատեքստում։ Կա նման բան, թե չկա։ Չէ, չեմ կարծում, Եվրոպան, եթե մենք համարում ենք, ասենք, Ալբանիան Եվրոպա կամ Մակեդոնիան, ապա աշխարհի fake-երի մայրաքաղաքը կարծեմ Մակեդոնիայում է։ Արուն Ավասարդյանը կողի կամ Արտուրը, որտեղ արտադրվում է 60%-ը ամբողջ աշխարհի fake նորությունների, բայց նայել է Եվրոպայի խորհրդային անդամություն, Բալկանյան երկրներում, եւ ընդհանրապես այդ արտադրող երևույթը ամենտեղ կա, բայց զարգացած երկրներում կարծեմ էթիկայի դաշտում այդ հարցը լուծում են, իհարկե նաեւ իրավական պաշտպանության գործիքները, բայց ես համաձայն չեմ նման սպეციფიկա այսպես կոչված, որտեւ ընդհակառակը մեր շուկան փոքր է, բայց արտաեվրոպական երկրներում շատ ավելի զարգացած տեխնոլոգիաներ են կիրառվում, ուղղակի այնտեղ իսկապես գնահատում են ազատ խոսքը որպես սոցիալական արժեք։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան։ Խնդրեմ, ասացեք մեզ զարգացող տեխնիկայի, տեխնոլոգիաների դարաշրջանում առհասարակ արժի կամ պետք է կամ տեղին է նման սահմանափակումներ կիրառելը, թե ոչ, ինչպես կարող են մարդիկ շրջանցել այդ սահմանափակումները, եւ մեկ հարցել, որի պատասխանը ինձ չեն տվել կոնկրետ, երբ որ ես փորձել եմ ճշտել իշխանության ներկայացուցիչները, օրենսդրական փոփոխությունների նախագծողները, ասում եմ, ենթադրենք հայաստանյան մեդիային արգելում են նման տեղեկատվություն տիրաժավորելը, բայց ինտերնետը բոլորի համար է հասանելի, ռուսական կամ այլ երկրի լրատվամիջոցներ կարող են ունի տեղեկատվությունը, եթե պետք է հայկական լսարանի համար տիրաժավորել, հա, եւ հղում անել ինչ-որ fake-ի։ Իրենց դեպքում հարցը ինչպես են լուծելու, հա, էլի այդ տեղեկատվությունը մտնելու է, եթե վախենում են տեղեկատվական անվտանգությունից կամ ինչ-որ հարցերից, ինքը էլի կարող է աժուտաժ առաջացնել եւ այլ եւ այլ։ Ստացվում է դիսկրիմինացիոն նաեւ մոտեցում, հա, հայկական մեդիաների, որոնք օնլայն տարածվում են, ուրեմն ծածկույթ եւ հերազատում այսպես իրենց չի կարելի, բայց մյուսները ազատ են նման կերպով չէ։ Տեսեք, բարեցեք, այս օրենքի հետ կապված իմ մշտական մտահոգությունը հենց դա է եղել, թե ինքը ինչ ազդեցություն է թողնելու մեդիա դաշտի վրա, հա, որովհետեւ այո, լավ է, որ լրատվողները իրենց աղբյուրները ստուգեն, եթե ինչ-որ անանուն աղբյուր են հղում անում, ուրեմն իմանան, որ պատասխանատվություն պիտի դրա համար ստանան եւ այլն եւ այլն, բայց հասկանանք ընդհանուր դաշտի տեսակետից ինչ կարող է տեղի ունենալ։ Այսօր արդեն կան YouTube-ան ալիքներ, Telegram-յան ալիքներ, որոնք հաջողությամբ արտահայտել են այդ ցանկացած խոշորագույն լրատվամիջոցի իրենց լսարանի աճող ծավալով, հաճախ դրանք չնույնականացվող են, հաճախ որևէ կերպ հնարավոր չէ գտնել նրանք որտեղ են գտնվում եւ այն, եւ իրենք շատ լավ ինչ ուզեն կարող են տարածել։ Այս իրավիճակում հայաստանյան մեդիան այս պահին կենաց մահու պայքարի մեջ է մտած, այսինքն փորձում է կոնե ինչ-որ ձեւի գոյատևել լսարան չկորցնել, եւ պատկերացրեք մի իրավիճակ, որ լրատվամիջոցին ասում են, օքեյ, ամենասուր, ամենահրատապ, ամենահետաշկիր թեմայով դու եթե լուսաբանում ես, կարող են մեզ դատի տակ, իսկ այդ ընթացքում անանուն ինչ-որ Telegram-ի ալիք կամ YouTube վերցնում, դա վիդեո է սարքում ու սկսում է տարածել։ Մինչև լրատվամիջոցը փորձում է աղբյուր ճարել եւ այն, հա, հասկանալիա, որ
էլ ավելի մրցակցային իրավիճակը վատթարացավ Հայաստանյան լրատվամիջոցի համար, լսարանը բնականաբար գնալու է այնտեղ, որտեղ իր ամառանը հետաքրքիրն է, ամնասուրն է, իսկ հաճախ կոնե անցած տարվա պատերազմներին եւ դրանից հետո եղած իրադարձություն ցույց է տալու, որ հաճախ հենց անանուն ակտիվներից շատ ունիկալ հետաքրքիր ինֆորմացիան են տարածվում, երբեմն դրանք ճիշտ են դուրս գալիս, երբեմն պարզվում է, որ դրանք իրական հանրային բավական մեծ նշանակություն ունեին։ Եվ այս իրավիճակում լսարանը գնալու է եւ հիմնավորվի, որպես լսարան դառնա ավելի հիմնավոր, հա, բաժանորդագրվի անանուն ինչ-որ աղբյուրների, անանուն YouTube-ների եւ այլն։ Այսինքն ինտերնետի այս տարում, եթե դու փորձում ես առանց այնել վատ վիճակով, կիսամեր վիճակում գտնվող հայաստանյան լրատվամիջոցների առաջ այս սահմանափակումները մտցնել, դու ուղղակիորեն կստեղծես իրավիճակ, որ իրենք էլ ավելի վատ մրցակցային պայմաններում հայտնվեն, այլ չեմ ասում, որ այո, հանրությունը հիմա շատ լավ գիտի ռուսական աղբյուրների տեղը, շատ լավ գիտի ադրբեջանական աղբյուրների տեղը, այսինքն այսպես թե այնպես մարդիկ գնալու են գտնել են ինֆորմացիան, որի դեմ փորձ է արվում այս օրինագիծը աշխատացնել, եւ ընդամենը սկսել են այլ ավելի վատ վիճակում տնել հայաստանյան լրատվամիջոցներին։ Եվ ես կան, այսինքն ձեր ասած մտահոգությունը, այս այս կարգավորումը դեռևս որևէ կերպ չի լուծում, այսինքն ինչ գնալու են, ու չգիտեմ, ինչ օրինակ Մալավի տողում գրանցված լրատվամիջոցին գտնեն տատիկ, ամ ոնց են տանելու, կամ այլ տարբերակ պիտի սկսեն մտածել արգելափակումների մասին, իսկ այստեղ ասեմ, որ միջազգային տարբեր երկրներում ես ինչ որ տեսնում եմ, իսկ համաեղինակ եմ հեղինակել, գիտեմ, որ շատ ուշադրությամբ նայում են արդյոք այդ երկրում անանունություն, արգելափակումներ, այս կարգավորումները կան, որևէ կերպ ձևակերպված են, թե չէ, դա ուղղակիորեն նաև երկրի հեղինակությանն արվածացնելու։ Այս տարի Freedom House-ի քննադատական արդեն 4-ը կետ իջել ենք, այս օրենքը ակնհայտ է, որ նույնպես Freedom House-ի օրենք զեկույցում լինել է, և հերթական ինչ-որ անկումն է արձանագրելու, եթե տան շարունակ։ Այդ է, ինչ վերաբերում է նաև միջազգային հեղինակավոր կազմակերպությունների մտահոգություններին, դրանց հետ կապված ևս ասում են, դե կարող է ավիների մի փոքր իջնենք իրենց ռեյտինգներում, վարկանիշերում, բայց հետո կդզվի ամեն ինչ և իրատեղը կտնի, որովհետև կսկսի օրենքը աշխատել, և միջազգային հանրությունն էլ կտեսնի, որ ինքը իրականում խոսքի իրավունքի, խոսքի ազատության պաշտպանության և մեդիա ոլորտի աշխատանքի կարգավորմանն ուղված, և ոչ թե ինչ-որ բան սահմանափակելու։ Պարոն Ավասարդյան, գիտեք ինչ եմ ուզում, ինչ հարց եմ ուզում ձեզ տալ։ Տեսեք, սա հոմի մի, այսպես ասած, առանձին վերցրած ոսնթա չի, հա, մի օրենսդրական մի փոփոխություն չի։ Սա վերջին շրջանում մի ամբողջ շղթա տեղի ունեցավ մամուլին վերաբերող օրենսդրական փոփոխությունների ու մի քաղաքական ուժի կողմից, որը մշտապես, երբ որ ընդդիմություն ուներ, խոսում էր խոսքի ազատության կարևորության, դա չսան որևէ կերպ սահմանափակելու օգտին էր, դա էր ջատագով։ Եվ հիմա տեղի է ունենում հետևյալը, որ այս վերջին շրջանում նախ խորհրդարանում սահմանափակվեց լրագրողների տեղաշարժը, սահմանվելով հատուկ տեղեր դրանց աշխատանքի, այնուհետև պատգամավորներից այդ քրտքի ժամանակ ուղիղ միացումներ անջատվեցին լրագրողներին, դուրս հրավիրեցին դահլիճից, քրեականացվեց ծանր վիրավորանքը, իսկ վիրավորանքի զրպարտության համար թուգանքները եռապատվեցին։ Հիմա այս փոփոխությունները, հա, ի՞նչ է ուզում ասել մամուլին կառավարող ուժը։ Նախ, եթե ընդհանրապես խոսենք օրենսդրական դաշտի այս վերջի փոփոխությունների մասին, ապա ակնհայտ է մի բան, մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, որ տպավորությունը, որ իշխանությունը փորձում է պաշտպանվել ընդհանրապես լրատվամիջոցներից և տեղեկատվական միջավայրից, փոխարենը դառնա ավելի արդյունավետ մասնակից այլ տեղեկությունների տարածման և փորձել համոզել հանրությանը, փորձել համոզել համակարգացիներից, ոնց հենց իրենց որոշումները, իրենց գործնեությունն է օգտակար հասարակության համար և որոշումները, ինչպես նշեցի, ճիշտը։ Պաստորեն ուզում են ուղակի սահմանափակել քննադատությունը, սահմանափակել այն տեղեկությունների տարածումը, որը բարենպաստ չէ իրենց համար, նորից եմ կրկնում, փոխարենը մասնակից դառնան, ակտիվ մասնակից դառնան ամբողջ տեղեկատվական գործընթացի և այդ գործընթացում շահող դուրս գան։ Դա խոսում է նրա մասին, որ բավականին խոցելի են դարձել
իշխանությունները եւ այդ խոցելիությունը փորձում են հաղթահարել սահմանափակումներով, այսինքն դա ակնհայտ է եւ այդ բոլոր նախաձեռնությունները, որ մենք վերջերս տեսնում ենք, դրա մասին են վկայում եւ դա է պատճառը, ինչու արդեն նույնիսկ, այսպես ասենք, պատասխանատու գործող անձանց մոտ, որոնք տեղեկատվական միջավայրում են աշխատում, արդեն կոչ է առաջանում, եկեք մի որոշ ժամանակ ընդհանրապես մորատորի հայտարենք եւ որևէ օրենսդրական փոփոխություն չլինի։ Բայց ես ուզում եմ ամեն դեպքում, քանի որ շատ առարկայական քննարկում գնաց Արթուր Պապյանի եւ Արար Ղազարյանի վերաբերյալ, ես ուզում եմ, որ այդ բովանդակային քննարկումը մեզ չշեղի իրականությունից։ Պաստորեն, ինչ են ասում իմ գործընկերները, ճիշտ ասած մի քիչ զարմացած եմ իրենց պնդումներով, նախ որևէ ի սկզբանե արգելք այն կարգավորումը, որը մտցվում է այդ չնույնականացվող աղբյուրների հետ կապված, չկա լրատվամիջոցներին, ոչ մեկ ի սկզբանե չի արգելում եւ չի արգելապակում իրենց հնարավորությունը օգտվել ցանկացած աղբյուրներից, ուղղակի ասում են, որ ռիսկը, եթե դուք օգտվում ենք այնպիսի աղբյուրներից, որոնք գոյություն չունեն կամ չեն նույնականացում կամ չեն հայտնաբերվում, ձեր վրա է։ Եվ այստեղ հարցը ոչ թե միայն այն աղբյուրների մասին է, որոնք Հայաստանի իրավազորության ներքո են, դրանք կարող են լինել արտասահմանյան լրատվամիջոցներ, որոնք գործում են այլ կարգավորումների դաշտում, սակայն նրանք նույնականացում են, որտեղ ունեն անուն, ունեն որոշակի համբավ տեղեկատվական միջավայրում, եւ նույնիսկ եթե իրենք հասանելի չեն մեր օրենքի համար, նրանց վրա հղումը չի ենթարկում պատասխանատվություն, իսկ նրանք նույնականացվող են, այնպես որ մենք ինձ թվում է լավ չենք հասկանում այն կարգավորումը, որը մտցվում է, եւ նույնիսկ ասեմ, ոչ թե մտցվում է, այլ միշտ էլ կար, ուղղակի որոշակի հստակեցման է ենթարկվում։ Եվ ինձ համար բոլորովին համոզիչ չի այն փաստարկը, որ շուկայում կան բազմաթիվ աղբյուրներ, որոնք ինչ ասես տարածում են, եւ եթե Հայաստանի լրատվամիջոցները զրկվեն այդ նույն բովանդակությունը տարածելուց, եթե այդ բովանդակությունը հակասում է օրենքին, նրանք մրցակցային ավելի վատար վիճակում են հայտնվում։ Դե այդ դեպքում եկեք ընդհանրապես հանենք սահմանափակումները զրպարտության, վիրավորանքի, ատելության, բռնության խոսքի նկատմամբ, միայն այն պատճառով, որ եթե լրատվամիջոցները դա չտարածեն, միևնույն է դա տարածվելու։ Իսկն ես ճիշտ ասած այդ տրամաբանությունը չեմ հասկանում, կամ կհասկանամ, եթե լինի պնդում։ Եկեք ընդհանրապես բոլոր սահմանափակումները խոսքի բովանդակության հետ լրատվամիջոցների հանենք։ Միգուցե այո, ժամանակակից աշխարհում այդպիսի հարցադրում իրավունք ունի գոյության, որտեղ միևնույն է տեղեկությունը հասնելու է։ Էլ ինչ ենք սահմանափակում, էլ ինչ ենք խոսում վիրավորանքի, զրպարտության, ատելության խոսքի մասին, հա։ Ուրեմն եկեք կողմնորոշվենք, ընդհանրապես որևէ բովանդակության համար պատասխանատվություն պետք է կրի լրագրող եւ լրատվամիջոցի, թե չէ պետք է կրի։ Եթե ինքը պետք է կրի, ուրեմն ինքը նաև պիտի գիտակցի ռիսկը, որ հղում կատարելով այն աղբյուրի վրա, որը միգուցե նույնիսկ գոյություն չունի, չի նույնականացվում, չի հայտնաբերում, ինքը ռիսկը պատասխանատվության վերցնում է իր վրա։ Եվ դա միանգամայն նորմալ ըստիս իրավական նորմ է, որը միշտ գործել է, որևէ նոր բան այս օրինագիծը այդ դրույթի մասով չի պարունակում իր մեջ, եւ եկեք ճիշտ հասկանանք այնտեղ ինչի մասին է գնում խոսքը։ Ես նորից եմ կրկնում, միգուցե նորից դրա անհրաժեշտությունը չկար, որտեվ ինքը իրավական նորմը նույն կերպ գործում էր նաեւ մինչեւ օրինագծի ընդունումը, եթե այն ընդունվի, հա։ Եվ շատ կարևոր է, որ մենք նույն բանի մասին խոսենք, որտեվ իմ մոտ տպավորություն է, որ մեր գործընկերների մի մասը շարունակում են քննարկել օրինագծի այն տարբերակը, որը գոյություն ուներ 10 օր առաջ,
այլ ոչ թե այն, որը քվեարկվեց 3 ազգային ժողովում։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան։ Կոնկրետ ինչի վերաբերյալ։ Պարոն Ավասարդյանի ասացի վերաբերյալ, որովհետև խնդիր է տեսնում։ Դե տեսեք, հիմա 6-րդ հոդվածը, 6-րդ մասը 1087-ի ինքը տալիս է ըստերության բարեխիշ վերարտադրության պաշտպանությունը։ Հիմա 6-րդ հոդվածը նախագիծը, որ առաջին թերսման ընդունվել է, ես կարդում եմ, ինքը ասում է 6-րդ հոդվածը հավելել նոր պարբերությամբ, լրացնել նոր պարբերությամբ, և այստեղ ասում է, որ լրատվական գործնեությունյակացնող չի ազատվում վիրավորանքի զրպարտին, եթե օգտվում է չմենական սվարտկուց։ Հիմա հարց է բարձրանում, բարեխիշ վերարտադրության պաշտպանությունը գործում է, թե ոչ։ Եթե ես փաստաբան լինեմ և պաշտպանեմ պատասխանողին, ես կասեմ, որ չի գործում, որովհետև 6-րդ կետի առաջին մասը ասում է, դու բարեխիշ վերարտադրող կարող ես լինել, եթե ցույց տաս, անկախ նրանից, որ դա վիրավորանքի է զրպարտում, բայց չես ազատում պատասխանությունից, եթե դու օգտվել ես չմենական սվարտկուց։ Հիմա ես կարող եմ մտածել, որ բարեխիշ վերարտադրությունը չի գործում, եթե բավական է միայն, եթե լրագրողը օգտված լինի չմենական սվարտկուց, իսկ եթե նույնական սվարտկուց օգտված լինի, ուրեմն բարեխիշ վերարտադրությունը գործում է։ Հիմա օրենսդրը պետք է մտածի, ավելի հստակ էսնի, գործում է թե ոչ։ Եվրոպական իրավունքում բարեխիշ վերարտադրությունը գործում է այնքան մինչև, որ խոսքը ատելության խոսքի մասին չէ։ Նույնիսկ վիրավորանքի, նույնիսկ զրպարության դեպքում բարեխիշ վերարտադրությունը գործում է։ Հիմա մենք պետք է օրենսդրին հարցնենք, երկրորդ ընդունելը ծերսման ժամանակ, թող ճշգրտի, ի վերջո գործում է, թե ոչ, իրավաբանորեն չի գործում, որտեղ ասում է, դուք ունեք այս իրավունքը, բայց հետո ասում է, այդ իրավունքը չունեք, եթե օգտվել եք չմնական սվարտկուց։ Ես այդպես եմ կարդում 6-րդ մասը, կարդում եմ այն նախագիծը, որը հրապարակված է ազգային ժողովի կայքում որպես առաջին ընթերցման ընդունվող։ Հիմա սա ինձ անհանգստացնում է, ես գիտեմ, որ լրագրողները շատ-շատ են ուզում բարեխիղճ հրապարակում պաշտպանությունից օգտված լինեմ, որտեղ ըստ էության դա լրագրողին պաշտպանում է զրպարտություն վիրավորանքից, նույնիսկ այն դեպքում, եթե իսկապես նրա տարածածը զրպարտություն է կամ վիրավորանք է, բայց նա գործել է բարեխիղճով։ Այսինքն ստեղ մենք ունենք օրենսդիրը փոխհատվել են օրենսդրական և էթիկական նորմեր։ Այնպես որ սա լրջորեն մտահոգում է, որպես իրավաբան ես գտնում, որ սա խիստ անորոշ է և պետք է օրենսդիրը ճշգրտի, իսկապես բարեխիղճ վերարտադրությունը անվերապահորեն գործում է այնքան, մինչև խոսքը անցնում է ատելության խոսքի, թե չի գործում, բացարձակապես չի գործում, եթե օգտվել է չմնական սվարտկուց լրագրողը։ Տեքստային մեկտաբանություն հիմա արեցի զուտ, էլի։ Շնորհակալ եմ։ Կարելի է ես այդ հարցը միջամտեմ, հա՞։ Խնդրեմ։ Որ գոնե այս հարցը վերջացնենք։ Հիմա շատ բան կախված է լինելու բացի նրանից, կարելի է իհարկե ճշգրտումներ մտցնել օրենսդրության մեջ, ես տվյալ դեպքում միայն զանգվածային լրատվության մասին օրենքի մասին եմ խոսում, այլ ոչ թե այն կիրառելու համար անհրաժեշտ այլ օրենսդրական գործիքներ, դրանք երևի ավելի խորը պետք է ուսումնասիրել, բայց կիրառման առումով ի՞նչն է կարևոր, ի՞նչ մտադրություն կունենա, ասենք, դատարանը, եթե իր մոտ հայտնվի նման գործ, արդյոք ինքը գալիս է այն, որտեղ շատ կարևոր է այս օրինագծի շուրջ քննարկումների բովանդակությունը, որտեղ հիմնականում, երբ ասում են չնույնականացվող աղբյուր, չգիտես ինչու, նկատի ունեն Telegram ալիքները, միայն այն պատճառով, որ Telegram-ը որպես հարթակ չի ենթադրում ինչ-որ լրացուցիչ տեղեկությունների հաղորդումը աղբյուրի մասին, բայց դա չի նշանակում, որ բոլոր Telegram կանալները չնույնականացվող են, այնտեղ կան կոնկրետ անուններով հեղինակներ, որոնք չեն թաքցնում, որ դա իրենք են, և բնականաբար տվյալ դեպքում Telegram ալիքի վրա հղում կատարելը միայն այն պատճառով, որ ինքը Telegram ալիք է, չպետք է ենթադրի պատասխանատվություն։ Բայց մենք մյուս կողմից մենք գործ ունենք հետևյալ երևույթի հետ, ցանկացած այդ թվում նաև լրագրող կարող է ֆեյք անունով սոցիալական ցանցում
տարածել տեղեկություն, հետո լրատվամիջոցը, այդ լրատվամիջոցը եւ այդ նույն լրագրողը վերցնում են այդ նորությունը, որը պարունակում է իր մեջ օրենքին հակասող տարեր, եւ անում է հղում այդ Facebook-յան չեղած օկտատերի վրա։ Տվյալ դեպքում պետք է լինի պատասխանատվություն եւ ցանկացած դեպքում պատասխանատվություն, անկախ նրանից, թե ինչպիսի բովանդակության տարածման համար սահմանափակում են մցնում օրենքները, դա լինի զրպարտություն, վիրավորան, կատելության խոսք, թե որևէ։ Այսինքն այդ կարգի երևույթի դեմ որոշակի իրավական պայքար, ասեմ, սահմանափակում, ասեմ, պետք է լինի։ Եվ նորից եմ կրկնում, կիրառումը շատ հստակ պետք է այո իր համար հասկանա, որ դեպքում է վերարտադրումը բարեխիղճ եւ որ դեպքում ոչ, եւ միգուցե դա նոր օրենսդրական կարգավորումների շնորհիվ կարող է հստակեցնել, բայց միգուցե նույնիսկ իրավակիրառական պրակտիկայով, այսինքն դատարանների միջոցով։ Եվ այստեղ բնականաբար ցանկացած նոր կարգավորում, որը մտցվում է, այսօր որոշակի մտահոգությունները առաջացնում, որտեղ մենք գիտենք, որ մեր դատական համակարգը շատ լուրջ թերություններ ունի եւ շատ դեպքերում կարող է քաղաքական դրդապատճառներով այս կամ այն կողմի օգտի որոշումներ կայացնել։ Բնականաբար այդ մտահոգությունները կան, բայց դա չի նշանակում, որ մենք ընդհանրապես պիտի բացառենք որևէ բովանդակության համար պատասխանատվություն, կամ եթե բացառում ենք, ամբողջությամբ բացառենք պատասխանատվությունը, վերջացնենք, այսինքն դարձնենք խոսքի ազատությունը բացարձակ իրավունք, որը առայժմ միջազգային պրակտիկայում այդպես չէ։ Կարելի է մեկ հարցնեմ պարոն Բասարձյանին, պարոն Պապյանին։ WikiLeaks-ը, եթե ես լրագրող եմ, օգտվում եմ WikiLeaks-ից, իսկ WikiLeaks-ը պետական գաղտնիքներ հրապարակում չնունականացու աղբյուրից, ես կարող եմ օգտվել պաշտպանությունից, որ բարեխիղճ վերարտադրել եմ, եւ չեմ օգտագործել չնունականացու աղբյուր, որտեղ WikiLeaks.org-ը հիմա հենց հիմա էլ ստուգեցի գործում է։ Հարց իմ կոլեգաներին։ Ես ճիշտ ասած չգիտեմ, Արտուրը միգուցե ավել կիմանա WikiLeaks-ի մասին, բայց ես որքան գիտեմ, այնտեղ բովանդակության մեծ մասը կոնկրետ աղբյուրի հղման վրա է արվում, այսինքն կան անուններ, նամակների հեղինակներ, տարբեր զեկույցների, դիվանագետների զեկույցների անուններ, այսինքն դրանք չնույնականացվող աղբյուր ըստիս ընդհանրապես չեն կարող համարվել, բայց միգուցե Արտուրը ավելի խորն է ուսանասիրել։ Խոսքը կարծում եմ նրա մասին է, որ WikiLeaks-ը նույնականացվող թե չնույնականացվող աղբյուր։ WikiLeaks-ն էլ է ինչ որտեղ հարթակ։ Հա՞։ Այն հարթակ է։ Հարթակ է, այնտեղ տարբեր աղբյուրներ կան եւ այդ աղբյուրների տեղեկությունները տեղադրված են WikiLeaks-ում անկախ իրենց կամքից ի միջայլոց։ Լավ, շնորհակալ եմ, պարոն։ WikiLeaks-ը երևի ամեն դեպքում նույնականացվող աղբյուր է։ Իհարկե, որովհետև հայտնի է, ով է դա դրա հետևում կանգնած, հրապարակային են իր հրապարակային կոնտակտները, ինքը նույնիսկ իր բանկային տվյալներն է իրաց կայքում հրապարակում։ Մյուս կողմից կան կայքեր, որոնք վերջին շրջանում փակվում են կայքի գրանցման տվյալները, այդ ամբողջ աշխարհում այդպեսի տրենդ, այսինքն առաջ կար գլոբալ հույս տվյալների բազա, այսինքն այդ բազա կարելի է ստուգել ցանկացած կայք, որտեղ է գրանցված, հիմա նոր տրենդը այնպեսին է, որ այդ տվյալները փակվում են, պաշտպանվում են, նույնիսկ Հայաստանյան արդեն նոր գրանցվող տոմենների այդ դիյուկները փակվում են, այսինքն որ լավ խորանակ, եթե կայքը ինքը իր էջի վրա չի հրապարակում իր հասցեն ինֆոլրակազմի տվյալները, ցանկացած կայք AM տոմենում նոր է գրանցվել, այդ privacy գաղտնի է լինում, ու նույնականացման համար պետք է ռեգիստրարին գրան դիմել, ռեգիստրարը պիտի որոշի ջույն տվյալական կարգով, թե ոնց տվյալները տվյալ դրամադրի թե չէ, այսինքն այս հարցը մի քիչ անհասկանալի է, բայց ես կուզենայի պարոն Ավասարյանի ասածին շատ արագ անդրադառնալ, այսինքն ես ինքս խոսքում եմ, չեմ ասում թե բացարձակ ազատության մասին է խոսքը, ես ինքս կողմ եմ միշտ աղբյուրները ստուգելուն, ուղղակի ասում եմ, որ այս իրավիճակում երբ որ ել ավելի լրատվամիջոցները սկսելու են
հապաղել հրապարակման գործում, իսկ այդ ընթացքում ինչ որ այլ աղբյուրներ տնելու են հրապարակեն, սա կարող է այլ ավելի մրցակցային ինչ որ խնդիր ստեղծի նրանց համար։ Իսկ արտասահմանյան լրատվամիջոցների համար ուրիշ բան է ասում։ Շատ հաճախ լինում է դեպք, որ ադրբեջանական լրատվամիջոցներ հղում են տալիս հայաստանյան ինչ որ Telegram-ի կամ YouTube-ի կամ Facebook-յան օգտատիրոջ ու հրապարակում։ Եթե այդ աղբյուրը չնույնականացվող է, հայկականները պաստորեն ինչ են անելու, կարողանալու են այդ ինֆորմացիան տալ, թեկուզ դրա մասին կասկածնչեսնելով, թե պիտի սպասեն, որ սա ամբողջ հայաստանյան լրատվամիջոցը լսանը գնա ադրբեջանական աղբյուրին, թե կարտա թե չէ։ Եվ մի հատ փոքրիկ հավելում էլ արդեն կոնկրետ իմ ցավացող կետից, օրինակ ես անում եմ հաղորդում ապա տեղեկատվության մասին։ Դա նշանակում որ ես անընդհատ հղում եմ անում չնույնականացվող աղբյուրներ, ասում որ այսինչ աղբյուրում ցենց ապա տեղեկատվություն հրապարակել։ Իհարկե այստեղ հասկանալի է որ ենթատեքստը, այսինքն ինպուն ասելիք այն է որ դա ապա տեղեկատվություն է, այսինքն ես իմ խոսքով դա հերքում եմ, բայց ինձ կոնկրետ պրակտիկա նույնիսկ պարճ է որ եթե ուզենան կարող են ինձ ասել որ շարի քեզ դատենք որտեղ դու չնույնականացվող աղբյուրի հղում ես դա տվել թեկուզ եւ հերթելու մտադրությամբ, այսինքն եւ պոպուլյարիզացրել ես, այո, եւ պոպուլյարիզացրել ես այդ ապատերկատության, այսինքն ինձ թվում է պիտի գոնե ինչ որ մի կերպ հասնել են բանին որ նպատակը սահմանվի եւ նույն կերպ հա առօրյա աշխատանքում ինչ շատ եղել, ասենք տարածվում է տեղեկատվություն, դու տալիս ես այդ տեղեկատվությունը եւ ասում ես որ մենք կհստակեցնենք, կճշտենք անհասկանալի աղբյուր եւ այլ, այսինքն դա նորմալ ինֆորմացիա է, դրա վրա շատ լավ այցելուներ են գալիս, հա նման վերնագրերի, որ ճշտվում է, դերևս պարզենք եւ այլ, այսինքն ի վերջո դա բավական լուր նշան է, հա գովազդային եկամտից թեկուզ։ Ես տեսնում եմ որ պարոն Նավասարդյանն ուզում է արդյունքի շատ որտեղ շատ անհաջող օրինակ բերեցիր։ Խոսքը գնում է ոչ թե մեջբերումը կամ հղումը արգելելու մասին, այլ խոսքը գնում է բովանդակության մասին, ինչ բովանդակության համար ես դու պատասխանատվության ենթարկում։ Եթե դու գրում ես որ կա այսպիսի լուր, այդ լուրը սուտ է, դու պատասխանատվություն ես կրում ամբողջ բովանդակության վերաբերյալ, այլ ոչ թե մինչև քո ասածը, որ այդ լուրը սուտ է։ Այսինքն, այստեղ ես հուսով եմ, որ գոնե այդ մակարդակի տգիտություն մեր դատական համակարգը չի դրսևորի, հա։ Ես էլ եմ հուսով, այսինքն ես ավելին վստահ եմ ու իրականում ասում եմ, այնպես չի, որ ես միանշանակ վատ եմ ընդունում այս օրինակից, ուղղակի փորձում եմ հասկանալ արդյոք դա մենք ոչ միայն օրինագծի մասին ամբողջությամբ, այլ կոնկրետ այդ դրույթի, որը հստակ մասը մնում են շատ մտահոգիչ։ Հա, այսինքն ամեն դեպքում հետաշկի է դա, ինչ ա հետևանքների հասնելի, որովհետև նախ ի վերջո օրենքը ազգում է, որպեսզի ինչ որ կարող է եւ ընդհանրապես չկիրառվի, բայց ինքը որոշակի մարդկանց դնի ինքնակրակնության կամ ինչ որ ռամկաների մեջ, նույնիսկ այն պատճառով դեպքում, որ հիմա մենք 3-4 հոգով նստած չենք հասկանում ի վերջո լավ ինչ ուզում է այդ օրինագիծը անի, պատկերացեք, ասենք քնփակություններում ինչ քննարկումներ է սա հանգեցնելու ինչ որ սուր հետաշկիր դեպքերի մասին։ Նույն կերպ էլ այդ Twitter-ում օրինակ հրապարակում էին, հա, քարտեզներ օսին թետազոտողների, դրանցից մեկը շատ հետաշկիր տիպ էր, հա, այդ Ամիրը օրինակ հրապարակում էր շատ հետաշկիր վերլուծություն, տրամաբանությունը ցույց էր տալի, բայց ես մինչև հիմա չգիտեմ, չեմ կարողանում գտնեմ, թե ով է այդ Twitter-ի հետևում կանգնած, չնայած իր հրապարակած ինֆորմացիան պատերազմի ողջ ընթացքում ինձ համար շատ օգտակար էր, այսպես ասեմ, ու չգիտեմ, երևի լավ չի, որ դա նման աղբյուրները քիչ էին ցիկվում հայաստանյան լրատվամիջոցներում։ Շնորհակալ եմ, պարոնայք, եւ հետևանքների մասին մի փոքր պարապանական խոսած ցանկեմ այս պարոն Նավասարյանին եւ պարոն Ղազարյանին ինձ հասցրեց խոսել, պարոն Ղազարյան ասացիք մնացած մասերը մտահոգիչ են, ինչն է հատկապես մտահոգիչ եւ ինչ հետեւանքներ կունենան, եթե այս տեսքով ամբողջությամբ ընդունվում վերջնագիծ։ Մենք արդեն նշեցինք հավատարմագրման համար մասին դրույթը, այն մտահոգիչ է եւ շատ լուրջ մտահոգություններ առաջացնում, առայն որ փաստորեն ունիվերսալ կանոններ են սահմանվում բոլոր պետական կառույցների նկատմամբ, եւ ես արդեն մի քանի հարցազրույցներում առիթ եմ ունեցել ասել, որ ցանկացած պետական մարմին կարող է ունենալ իր հաղորդակցական քաղաքականությունը, եւ այդ հաղորդակցական քաղաքականությունը կարող է ենթադրել, որ
տվյալ պետական մարմինը նպատակարմար է գտնում հաշվի առնելով իր առաջնահերթությունները, հաշվի առնելով այն լսարանը, որը ինքը թիրախավորում է, օգտվել այնպիսի միջոցներից, որոնք չեն մտնում այն սահմանման տակ, որը դրված է օրինագծում, այսինքն ում կարելի է հավատարմագրել, ասենք ինչ որ նախարարություն կամ գերատեսչություն համարում է, որ ինքը շատ արդյունավետ հաշվի առնելով իր թիրախային լսարանը աշխատել բլոգերների, սոցիալական ցանցերի օգտատերերի միջոցով, եւ որպիսի կարողանա այդ աշխատանքը կատարել, պետք է նաեւ հավատարմագրի իրենց, որպիսի տեղյակ պահի իր գործնեության բոլոր մանրամասների մասին։ Եվ պաստորեն այս օրինագիծը ցանկացած գերատեսչության կամ նախարարության կամ այլ պետական մարմին պաստորեն արգելում է հավատարմագրել այն ինֆորմացիայի աղբյուրներին, որոնք չեն ընկնում այնտեղ դրված սահմանման տակ, այսինքն պաստորեն պրոֆեսիոնալ լրատվամիջոցներ չեն։ Սա անընդունելի է միանշանակ, որտեղ ի վերջո ցանկացած օրենսդրական ակտ, որը մենք ընդունում ենք, մամուլի տեղեկատվության մասին, պետք է հետապնդի երկու կարևորագույն իրավունք։ Առաջինը՝ տեղեկություններ տարածելու իրավունքը եւ տեղեկություններ ստանալու իրավունքը։ Եվ ցանկացած սահմանափակում, որը տեղեկություն ստանալու իրավունքը սահմանափակում է, եւ առանց որևէ լուրջ հիմնավորման, որ դա վնաս հասցնող տեղեկություն է, առանց վստահ հիմնավորման, դրանք ընդունելի չեն, եւ կոնկրետ այս դրույթը հավատարմագրման հետ կապված դրա մասին է վկայում։ Ես կարող եմ էլի խոսել, բայց երևի Արան Ղազարյան հաստատ ավելացնելու բան ունի։ Ղազարյան, խնդրեմ։ Ճիշտ ասած, դա իմ ոլորտը չէ, ճիշտ ասած ավելացնելու բան չունեմ, որտեղ այդ ոլորտը կներեք, ես չեմ ուսումնասիրել, որ իմ մասնագիտական ֆոկուսը չէ դա։ Դե դեպքում ես ավելացնեմ նաև ֆինանսավորման աղբյուրների եւ իրական սեփականատերերի դրույթի մասին։ Եվ այստեղ պետք է մեջբերեմ այն եվրոպական փորձագետների կարծիքը, որը եւ ՀԿ-ի եւ Եվրոպայի խորհրդի կողմից արդեն հասցվել է մեր խորհրդանականներին, բայց հաշվի չի առնվել։ Այնտեղ հստակ ասվում է, որ եթե խոսքը գնում է տնտեսական գործնեության մասին, այսինքն հիմնադիրների, սեփականատերերի, ֆինանսավորման աղբյուրների մասին, ապա դա շատ կարևոր հարց է, սակայն այն չի կարող ենթադրել պատասխանատվություն, որը կապված չէ տնտեսական գործնեության հետ։ Այսինքն, եթե դու թաքցրել ես քո ֆինանսավորման աղբյուրները, դրա համար դու չես կարող զրկվել հավատարմագրման իրավունքից։ Հա, դրա համար կան հարկային եւ այլ կարգավորումներ, որոնցով պետք է ղեկավարվի պետությունը ապահովելու համար լրատվամիջոցների թափանցիկությունը։ Դա շատ կարևոր մոտեցում է, եւ կարծում եմ, որ այն պետք է, եթե դեռ հույս կա, որ հեղինակները օրինագծի կվերամշակեն այն տարբերակը, որը անցել է առաջին ընթերցմամբ, որ դա անպայման հաշվի առնվի եւ համապատասխան շտկումներ մտցվեն։ Եթե կարելի է մեկ կոմենտ անեմ, եթե օրենսդիրը փորձում է, այո, հավատարմագրումը կապել նաեւ իրական սեփականատերերի, ապա այստեղ ես նախկինում եմ ներկայացրել լուրջ մտահոգությունն է այն հանգամանքը, որ զուգահեռ օրենսդիրը խստացնում է, այո, մաքուր ֆինանսական շարժի եւ իրական սեփականատերերի վերաբերյալ զուգահեռ օրենսդրական կարգավորումները։ Օրինակ, մի կարգավորում հունիս ամսին ընդունվեց շատ լրությամբ, որը հետեւյալի մասին է, որ եթե պետրեգիստրը, որը գրանցում է ընկերությունները եւ գրանցում է ընկերության սեփականատերերին, պետրեգիստրը դյումն է որևէ անձի եւ ասում է, խնդրեմ տեղեկություն տրամադրեք, թե դուք արդյոք սեփականատեր եք կամ իրական շահառու եք, թե ոչ, եթե այդ անձը չի պատասխանում այդ նամակին, դա քրեական պատասխանության է հանգեցնում։ Իսկ եթե պատասխանում է եւ հետո պարզում է, որ նա իրական շահառու, իսկ իրական շահառուն դա քողարկված անձ է,
ապա այդ դեպքում նույնպես քրական պատասխան ստանում։ Հիմա նման նորմերը սովորաբար կիրառվում են փողերի լվացում, ԱԲԵՔ-ն ֆինանսավորում, տրաֆիկինգ, նման ծառայեր ծանր, այդ թվում միջազգային հանցագործներ համար։ Ես ունեմ լուրջ մտավախություն հիմնվելով կոնտեքստի վրա, որ կարող է իշխանները նման նորմերը կիրառեն լրատվամիջոցների դեմ։ Այն դեպքում, երբ որ որևէ հիմք չկա կասկածել, որ լրատվամիջոցը զբաղվում է օրինակ տրաֆիկինգով կամ զբաղվում է փողերի լվացումով, եթե դա տեղի ունենա, նշանակում է, այո, այստեղ համաձայն եմ պարոն Ավասարդյանի հետ, դա կլինի լուրջ ազատ խոսքի հետապնդում։ Այսինքն չկա տրաֆիկինգի, չկա փողերի լվացման, չկա տերորիզմի ֆինանսավորման քրեական իրավական հիմքեր եւ հանրային վտանգավորության առարկներ, բայց դա հաջողությամբ կարելի օգտագործել ուղղակի սնանկացնելու կամ կանգնեցնելու որևէ լրատվամիջոցի աշխատանքը։ Եթե նման խոարկված նպատակ կա, դա շատ լուրջ է։ Իսկ եթե չկա, ուրեմն կգործի պարոն Նավասարդյանի ասած կարգապը, այսինքն եվրոպաստերի առաջարկստը, որ լավ, դուք հարկային դաշտում հետապնդումը սկսեք, բայց այս լրատվամիջոցը պետք է շարունակի տեղեկություններ տարածել։ Ուղղակի նախկինում հնչեցվել են այդպիսի կարծիքներ, որ մենք բոլոր սեփականատերի հետևից մեկ-մեկ գնալու ենք, այստեղ կարծես թե նույն նժարի վրա է դրվում խոարկված սեփականատեր եւ փողերի լվացում, տերորիզմի ֆինանսավորում, նման հանրային վտանգավոր եւ նվազ վտանգավորություն ներկայացնող առարկներ։ Դա շատ լուրջ հետևանքներ կարող է ստանալ։ Շնորհակալ եմ, բարնակ, շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, քննարկման մասնակցելու համար, ազատ երեկակումի կազմակերպած մեդիա ոլորտի նոր իրավական սահմանափակումներն ու դրանց հետևանքները թեմայով քննարկումը, որի բանախոսներն էին Արա Ղազարյանը, Բորիս Նավասարդյանը եւ Արթուր Պապյանը։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն, ցտեսություն։